առաջին հարց տարածքային ընտրական հանձնաժողովում անդամ նշանակելու եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի դեկտեմբերի 16-ի թիվ առրիսի մեկավորման ու կատարելու մասին հարցն է, խնդրեմ կոնսումբացիան։ Խնդրում եմ մի քիչ լրացնելի պահպանեք։ Թիվ 32 տարածքային ընտրական հանձնաժողովում առկա է տապուտտեղ եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը սահմանված կարգով հանդես եկել հայտարարությամբ այս հանձնաժողովի տապուրտեղը լրացնելու համար եւ սահմանված ժամկետում կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացվել 9 դիմում, ընթերցում եմ դիմումատուներին՝ Կիրակոսյան Միքայել Էմիլի, Մալխասյան Նարե Արշակի, Արության Արմեն Ռուբենի, Մանուկյան Սիմոն Լևոնի, Բաղդասարյան Վահե Մանուելի, Մինասյան Սայաթ Գուրգենի, Գրիգորյան Ռուզաննա Դավթի, Գաբրիելյան Արմեն Խաչիկի, Զախարյան Գեղեցիկ Ռովայի։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում ուսումնասիրել են բոլոր փաստաթղթերը եւ պարզվել է, որ այս 9 դիմումատուներից 4-ը չունեն ընտրական օրենսգրքով սահմանված պահանջներից, չեն լրացնում այդ պահանջները, որպեսզի դառնան թեկնածու։ Եվ դրա համար կենտրոնական ընտրական հանձնաժողովին են նախ ներկայացվում որոշման նախագիծ համաձայն ընտրական օրենսգրքի, որպեսզի այս 4-ը կրճատվեն քննարկողների ցանկից։ Ընթերցում եմ այդ 4 անհրաժգանները՝ Կիրակոսյան Միքայել Էմիլի, Մալխասյան Նարե Արշակի, Մանուկյան Սիմոն Լևոնի եւ Մինասյան Սայաթ Գուրգենի։ Հիշեցնում եմ, այս որոշումը կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է ընդունել միայն միաձայն։ Խնդրում եմ այդ ընդգրկումը, որից հետո շարունակենք։ Շնորհակալություն, հարցը զեկուցվեց, եթե կան հարցեր, մոտը հարցի բնական է միմասն։ Այդ դեպքում կազմակերպենք քվեարկություն, քվեարկությանը դրվում տարածքային ընտրական հանձնաժողովների անդամների տեխնատոների ցանկը կրճատելու մասին որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է, խնդրեմ շարունակեք հարցը զեկուցել։ Այսպիսով մնաց 5 քաղաքացիների տեխնատություն, այս դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրությունը պետք է իրականացնի նախապատվության քվեարկարգով եւ ընթերցում եմ ես տեխնատությունների անունները՝ Հարություն Արմեն Ռուբենի, Բաղդասարյան Վահե Մանուելի, Գրիգորյան Ռուզաննա Դավթի, Գաբրիելյան Արմեն Խաչիկի եւ Զախարյան Գեղեցիկ Ովայի։ Խնդրում եմ քվեարկել։ Այսպիսով, քվեարկությունը արտեզ 1 փուլով Գրիգորյան Ռուզաննա Դավթի ընտրվեց 32 տարածքային տրական հանձնաժողովի անդամ եւ նախորդ որոշման ներկայացված որոշման նախագծում ավելացնելով Գրիգորյան Ռուզաննա Դավթի բառերը առաջարկում ընդունել որոշման նախագիծը եւ նշանակել Գրիգորյան Ռուզաննային 32 տարածքային տրական հանձնաժողովի անդամ։ Շնորհակալություն, արձեր զեկուցողին, առաջարկություններ։ Եթե ոչ, ապա նիստում կայացած նախապատվության քվեարկարգի արդյունքներով համալրված որոշման նախագծով առաջարկում եմ բազմակերպել քվեարկություն, քվեարկության է դրվում տարածքային ընտրական հանձնաժողովի անդամ նշանակելու եւ Հայաստանության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի դեկտեմբերի 16-ից իբ 151-ա որոշման մեջ դրացում կատարելու մասին որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հաջորդ օրակարգային հարցը կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2017 թվականի հունվարի 11-ի թիվ 8-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցն է։ Ուրեմն, պարոն Մուխչյան, կխնդրեի ես սկզբից զեկուցեի երրորդ հարցը, նոր երկրորդը, որտեղ մի քանի զեկուցվող հարցեր կան, նրանք բովանդակային լրիվ նույնն են, որ նորից չկրկնվենք, էլի։ Եթե կարելի վերջի օրենսդրական փոփոխություններից հետո դե բաց էր մնացել, դրա համար թիվ 31 որոշման մեջ հունիսի 17-ի առաջարկում է ավելացնել առաջին կետի ենթակետում քվեարկության օրվանից ոչ շուտ քան 50 օր, 10 օր եւ 6 օր առաջ բառերը փոխանել ազգային ժողովի հերթական ընտրությունների դեպքում քվեարկության օրվանից ոչ շուտ քան 50 օր, 10 օր եւ 6 օր առաջ, իսկ ազգային ժողովի արտահերթ ընտրությունների դեպքում քվեարկության օրվանից ոչ շուտ քան 30, 10 եւ 6 օր առաջ բառերով։ Ստացան հայկական ազգերքի վերքի փոփոխություններն են։ Շատ հարցեր ձեր գործողին, ելույթներ, առաջարկություններ։
depun cazma kerpen khvyarkutyun khvyarkutyan e dervum kentronakan antrakan haznajovi 2016 tvakani hunisi 17-it iv 31 nam voroshman mech popokhutyunner katarelu massin voroshman nakhagitsa khvyarkutyun qom dem qom 7 dem chka voroshum entonvatsa khntrem ayjom 2-rd kartits sksek Հաջորդ մի քանի որոշումը վերաբերում է վերջի օրենսդրական փոփոխություններին, որի համաձայն տարածքային ընտրական ցուցակն է վերացել եւ ընտրական տարածք հասկացողությունները։ Ուստի նույն տրամաբանությամբ թիվ 2017 թվականի հունվարի 11-ի M որոշման մեջ կատարել համապատասխան բաղերը, այսինքն այդ համապատասխան փոփոխությունը այդ բաղերը դուս են գալել այդ տրամաբանությամբ բոլոր որոշումներն են։ Շատը թիվ 8 որոշման մեջ ըստ էության տեխնիկական խնդիրը է փոփոխություն է բովանդակային փոփոխություն ենք ամբում են տարածքային ընտրական ցուցակի զայների հավասարության դեպքում այդ բաղերն են դուս գալի քանի որ չկա հարցեր զեկուցողին ելույթներ առաջարկներ այդ դեպքում քվեարկություն քվեարկության է դրվում Հայաստանյան կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2017 թվականի հունվարի 11-ի թիվ 8-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա որոշումն ընդունված է։ Հաջորդ որոշումը նորից նույն տեխնիկական խնդիրն է կրում, սա 2016 թվականի նոյեմբերի 9-ի 128 որոշման մեջ է նույն փոփոխությունը կատարվել։ Սա քրեակատարական հիմնարկներում հաշվարված ընտրողների թիվը կենտրոնական դրական հանձնաժողովը դե 4-րդ բարբերությունն է դուս գալ, էլի նախադասությունը համում է։ Դա նորից պայմանավորված բայց տեխնիկական այո, օրենսդրական փոփոխություններով։ Շատ կան։ Հարցեր, ելույթներ, առաջարկություններ, այլ դեպքում քվեարկություն, քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի նոյեմբերի 9-ի թիվ 128-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա որոշումը ընդունված է։ Հաջորդը նույնը վերաբերում է 2016 թվականի նոյեմբերի 9-ի թիվ 129 որոշման մեջ սա ստացիոնար բուժ հաստատությունների եւ ռազմաբժշկական հաստատությունների եւ ձերբակալված անձանց բայլու վայրում էլի 8-րդ կետի 4-րդ տարբերության 3-րդ նախադասությունը պետք է հանել։ Շատ լավ, հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկություններ, ըստ էության նորից նույն համատեքստում է նշված որոշման փոփոխությունները։ Կազմակերպենք քվեարկություն, քվեարկության է դրվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի նոյեմբերի 9-ի թիվ 129-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա որոշումն ընդունված է։ Հաջորդը 2016 թվականի նոյեմբերի 29-ի 147 որոշումն է, որը վերաբերվում է ընտրական տարածքներին, այդ բոլոր տարածքները հաշվառվում դուս են գալի, ուստի նորից նույն տրամաբանության մեջ է տեխնիկական խնդիր է։ Փոփոխություն են ենթարկվում տարածքների անունը համելով ընտրական տարածք բառը, ընտրական տարածք ըստ ընտրական օրենսգրքի։ Այս 3 տարածքն է դե դուս է գալի։ Այս տարածքները այլևս չեն լինելու։ Հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկներ, այդ դեպքում կազմակերպենք քվեարկություն, քվեարկության ներդրում Հայաստանյան կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի նոյեմբերի 29-ի թիվ 147-ը որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ դեմ կողմ 7 դեմ չկա որոշումն ընդունված է։ Խնդրեմ հաջորդ մյուսը վերաբերում 2017 թվականի մարտի 11-ի թիվ 96 որոշման մասին է խոսքը գնում, ստե խոսքը գնում է տարածքային ընտրական հանձնաժողովի կողմից ընտրական տեղամասում քրեական արդյունքների արձանագրությունը, այդ տվյալները համակարգիչ մուտքագրելու կարգը, նորից փոփոխությունը վերաբերում է տեխնիկական եւ այդ բոլոր տեղերից դուս է գալի ընտրական տեղամասը տարածքային ընտրական հանձնաժողովի սպասարկման տարածքների հասկացողությունները և վերաբերում է տեղական հանրակրթվեն, պետք է ավելացվի այստեղ, և փոփոխվում է նաև Գյումրի, Վանաձոր, Երևանի այդ համամասնական ցանկը, որ ավելացել է, ամբողջությամբ այդ տեխնիկական խնդիրներն են կրում։ Շատ լավ, շնորհակալություն հարցեր զեկուցողին։ Դեպքում կազմակերպենք քվեարկություն, քվեարկության է դրվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2017 թվականի մարտի 11-ի թիվ 96-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Քվեար
հարակայքություն կողմ, դեմ կողմ, 7 դեմ չկա, որոշումն ընդունված է։ Նույնը վերա 123 որոշում։ Այո, նույնը վերաբերում է 2016 թվականի նոյեմբերին թիվ 126 որոշումը, թերթիկներ տպագրելուց հետո քվեաթերթիկը հանելու եւ մարելու այդ կուսակցությունը կուսակցության դաշինքի անվանում թեկնածուանը քվեաթերթիկը հանելու կուսակցության դաշինքի ինտերական ցուցակում ընդգրկված թեկնածուանը հանելու վերաբերյալ ելիստե գայս է նախկինում կար գիծը քաշել թեկնածուի վրա, ստե էլի դուս է գալի համապատասխան այդ բառերի խմբեցը նորից տարածքային ցուցակինը վերաբերվում է։ Այո։ Շատ լավ, հարցեր զեկուցողին, երեկներ առաջարկություններ, դեպքում քվեարկություն, քվեարկության է դրվում կենտրոնական ընտրական առնվազովի 2016 թվականի նոյեմբերի 123-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը, քվեարկություն կողմ, դեմ կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է, շնորհակալություն Պարոն Մարտիրոսյան, հաջորդը մեր մոտ 9-րդ հարցն է, խնդրում տիկին Հովանեսյան ներկայացրեք։ Շնորհակալություն, ներկայացուցիչ նախագծի փոփոխությունները եւ լրացումը եւս պայմանավորված է 20 թվականի ապրիլին ընդունված ընտրական արձակի փոփոխություններով։ Ներկայացուցիչ նախագծով առաջարկում եմ 10 տարածքային եւ տեղամասային հանձնաժողովների գրանցամատյանները եւ լրացնելու կարգը սահմանելու մասին ԿՀ 2016 թվականի նոյեմբերի 9-ի 131 որոշման մեջ կատարել երկու փոփոխություն, երրորդ հավելվածը, որը որ սահմանում է տեղամասային ընտրական հանձնաժողովի գրանցամատյանի ձևը, շարադրել նոր հավելվածով, հաշվի առնելով, որ փոփոխությունները բավականին շատ են, եւ չորրորդ հավելվածով սահմանված գրանցամատյանները լրացնելու կարգում ավելացնել վերադաս ընտրական հանձնաժողովի անդամների գրառումը նախատեսող պայմանը։ Շնորհակալություն հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկներ։ Քվեարկություն, քվեարկության է դրվում Հայաստանյան կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի նոյեմբերի 9-ի թիվ 131-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը, քվեարկություն կողմ, դեմ կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է, հաջորդը։ Հանձնաժողովին է ներկայացվել որոշման նախագիծ, որով առաջարկվում է նորից սահմանել, այսինքն ազգային ժողովի և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արձանագրությունների ձևերը, քաղվածքի ձևերը, հաշվի առնելով, որ տարածքային ընտրական ցուցակների հետ կապված փոփոխությունները ներկայացվել է որոշման նոր նախագիծ, նախկին որոշումը հաջորդ որոշումներով ուժը կորցրած կճանաչվի։ Եվս 4 ձևաթղթեր են, որոնք վերաբերում են արձանագրություններին։ Շնորհակալություն, հարցեր, երույթներ, կազմակերպենք։ Քվեարկություն, քվեարկության է դրվում ազգային ժողովի և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների արձանագրությունների ձևեր, ընտրական տեղամասում քվեարկության արձանագրությունների արձանագրությունից քաղվածքի ձևը սահմանելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը, քվեարկություն կողմ, դեմ կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է, հաջորդը, թիվ 9 որոշման մեջ փոփոխությունների լրացումներ 2017 թվականի հունվարի 11-ի թիվ 9-ն որոշմամբ սահմանվել էր տեղամասային հանձնաժողովներից ընտրական փաստաթղթերը եւ պարագաները փաթեթավորելու եւ տարածքային հանձնաժողով ներկայացնելու կարգը, առաջարկվում է նշված որոշման եւ որոշման հաստատված հավելվածում կատարել անհրաժեշտ փոփոխություններ, մասնավորապես փոփոխություններից մեկը վերաբերում է անհանգամանքին, որ տեխնիկական սարքավորման տված ավարտական տեղեկանքը քարկության ավարտից հետո տպվում է ոչ միայն ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, ինչպես ընտրական օրենքով գրքով սահմանված պահանջներ, նաև մյուս ընտրությունների դեպքում առաջարկում ենք, որ մյուս ընտրությունների ժամանակ տպած տեղեկանքը ևս տեղադրել պարգում, մյուս երկու փոփոխություններն էլ ըստ էության պայմանավորված են նորից ընտրական օրենքով գրքում կատարված փոփոխություններով, տարածքային ներողություն ընտրական տեղամասում ընտրական փաստաթղթերը փաթեթավորման կարգն են ավելի համապատասխանում ընտրական օրենսգրքին։ Շատ հարցեր,
ելույթներ, առաջարկություններ, նպում կազմակերպենք քվեարկության, քվեարկության է դրվում Հայաստանության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2017 թվականի հունվարի 11-ի թիվ 9 որոշման մեջ լրացում և փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ, դեմ, կողմ 7, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Շնորհակալություն, խնդրեմ, հաջորդը պարոն Սմբատյանը։ Շնորհակալություն, ըստեղության անդրականորոշ գրքի փոփոխությամբ կենտրոնական անդրական հանձնաժողովում հանձնաժողովին առաջարկվում է փոփոխել ազգային ժողովի ընտրությունների քվեաթերթիկի ձևը և ցանկանում եմ ուշադրություն հրավիրել մի հանգամանքի վրա, որ քանի որ համամասնական տրակարգով է այլևս ազգային ժողովի ընտրությունները իրականացնելու զուտ համամասնական, ապա քվեաթերթիկը չի ունենալու ետևի հատված, այսինքն չեն լինելու տարածքային տեխնացումներ, քվեաթերթիկի վրա գրիչ չի օգտագործվելու և կարծում եմ կենտրոնական տրական հանձնաժողովը բոլոր հնարավոր ուղիներով այս տեղեկատվությունը դեռ շատ անգամներ կսփռի ընտրողների և մեր հանրության համար, բայց այժմ ևս ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել այս կարևոր հանգամանքի վրա, որ կենտրոնական տրական հանձնաժողովը ընդունում է արդեն այն որոշումը, որով որ փոխվում է քվեաթերթիկի նմուշը և քվեաթերթիկի վրա ոչ մի նշում չի կատարվելու, այսուհետ ազգային ժողովի ընտրությունների ժամանակ և ընտրողը իր քվեարկությունը կատարելու է հետևյալ կերպ, ուղղակի ընտրելու է քվեաթերթիկներից մեկը և այն դնի ծրարի մեջ։ Այսքանը ֆորմալ առումով նախագծին ծանոթ են հանձնաժողովի բոլոր անդամները, առաջարկում ներկայացնել քվեարկություն։ Շատ լավ, շնորհակալություն, հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկություններ։ Դեպքում քվեարկություն, քվեարկության է դրվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2016 թվականի նոյեմբերի 22-ի թիվ 139-ը որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ, դեմ, կողմ 7, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հաջորդ օրակարգային հարցը կուսակցությունների դաշիքի ընտրական ցուցակների գրանցման համար անհրաժեշտ հաստատությունների օրինակելի ձևերը սահմանելու մասին հարցն է։ Խնդրեմ, պարոն Բաքի։ Շնորհակալություն, սա ևս ըստեղության կապված է այն հանգամանքի հետ, որ տարածքային ցուցակներ չեն լինելու, տարածքային տեխնացումներ չեն լինելու և ուստի կուսակցությունները և դաշինքները ներկայացնելու են միայն համապետական ցուցակ, այսինքն ընտրական ցուցակ և նաև, ինչպես հիշում ենք, ազգային փոքրամասնությունների համար 4 ամենամեծ ազգային փոքրամասնությունների համար ընտրական ցուցակը կունենա երկրորդ մաս։ Իսկ ֆորմալ առումով պարզապես այս ներկայացվող փաստաթղթերի օրինակելի ձևերը համապատասխանեցվել են ընտրական օրենսգրքին, փոփոխությունների ընտրական օրենսգրքին։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր զեկուցողին, ելույթներ, առաջարկություններ։ Կազմակերպենք քվեարկություն, քվեարկության է դրվում ազգային ժողովի ընտրություններին մասնակցող կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակների գրանցման համար անհրաժեշտ փաստաթղթերի օրինակելի ձևերը սահմանելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն կողմ, դեմ, կողմ 7, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Այս որոշում, ինչպես նաև մյուս որոշումներ, բոլորը նիստի ավարտից հետո կհրապարակվեն համացանցային կայքում և կայքում ազգային ժողովի արտահերթ ընտրությունների նշագրման պատվացում կտեղադրվեն նաև այս փաստաթղթերը, որպեսզի կուսակցությունները կարողանան օգտվել իրենց առաջադրման փաստաթղթեր ներկայացնելու համար։ Հաջորդը, խնդրեմ։ Հաջորդը վերաբերվում է թվով 3 հանձնաժողովի որոշումներ ուժը կորցրած ճանաչելու մասին։ Դրանք այն որոշումներն են, որից 2 հատը փոփոխվեց, որովհետև նոր մենք քվեարկեցինք, մեկը արձանագրությունների և քաղվածքների ձևը սահմանելու մասին որոշումներ, որը զեկուցվեց Տիկին Հովհաննիսյանի կողմից, և մյուսը կուսակցությունների և դաշինքների կողմից ներկայացվող փաթեթում օրինակելի ձևերը հաստատելու մասին որոշումներ, որը ներկայացրեցի ես, և երրորդ որոշումը վերաբերվում է, երրորդ որոշում կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից պարզաբանում էր տված, որը վերաբերվում էր նախքին ընտրակարգին, նախքին քվեարկին, և ըստ էության այն ուժը կորցրած ենք ճանաչում, որովհետև արդեն կիրառելի չէ